Սիրելի հեռուստադիտողներ, սա TV Travel ճամփորդական նախագիծն է։ Ես ճանապարհորդ բլոգեր Նորն եմ եւ այս պահին մենք գտնվում ենք Բարսելոնայում ենք։ Կրուիզային ճանապարհորդությունները արդեն իսկ բավականին պահանջված ու սիրված են հայերի կողմից, ու դրա ապացույցն է այս ճամփորդության ընթացքում մեծաքանակ մասնակցությունը։ Մեր այս անմոռանալի կրուիզային ճանապարհորդությունը կազմակերպել է Marina Traveling Agency-ն։ Կազմակերպում են անհատական եւ խմբային կրուիզային ճամփորդություններ ամբողջ աշխարհով մեկ, սկսած միջերկրական ծովից մինչեւ էկզոտիկ ուղղություններ։ Եթե ուզում ես ճանապարհորդել առանց հոգսերի ու ստանալ առավելագույն փորձառություն, վստահիր պրոֆեսիոնալներին։ Կրուիզը ստեղից մեկնարկում 7 օր շատ հետաքրքիր վայրում եմ լինելու, ընթացքում ձեզ կներկայացնեմ, այնտեղ check-in լինեմ ու մուտք գործեմ նավ ու ընթացքում էլ ձեզ ցույց տամ ամբողջ process-ը, իսկ դուք հարմար նստեք, որպեսզի ամբողջը բաց չթողնեք, հետաքրքիր լինելու համոզված եմ ու նաև դրեք լայքերը ու բաժանորդագրվեք էջին։ Check-in-ը արդեն անցա, տվեցին այսպիսի քարտ, հետևի իմ ինֆորմացիան է, որը ցույց եմ տալիս։ Հիմա արդեն պետք է անցնենք ու գնանք նավը։ Այսպես շատ արագ, պատկերացեք մի քանի հազար հոգի է լինելու նավի վրա, բայց շատ հստակ արագ կազմակերպված ամբողջը իրականում է։ Ոնց օդանավի մեջ, ցած տրապասվածով անցնում ու գնում ենք արդեն նավը, որը բավականին մեծ է։ Սա առաջի անգամ է կրուիզից օգտվում, ողջույն Հակոբ, ենթադրում եմ, որ շատ հետաքրքիր է լինելու։ Առաջին անգամ եմ նավի մեջ գիշերելու, ինչ շատ հետաքրքիր է, թե ինչ տեսք ունի առհասարակ իմ սենյակ գնացինք։ Ինչպես շատ բարձրակարգ հյուրանոցերում, այստեղ եւս դռները բացում են քարտով, այս քարտը ամեն ինչ անում է այս նավի ներսում, իր գործառույթների մասին դեռ կհասնեմ ձեզ ծանոթացնել։ Սա իմ սենյակն է, առաջիկա 7 օրերը անցկացնելու եմ այստեղ ու շատ հետաքրքիր է, թե ինչ հնարավորություններ ունի այս սենյակը։ Ծանոթանամ ու նաև ծանոթացնեմ ձեզ։ Բավականին լուսավոր սենյակ է, Բարսելոնայի ջերմ արևը, միջերկրական ծովի լազուրե կապույտը, շքեղություն է ուղղակի 7 օր այս տեսարաններով։ Իհարկե փոփոխվող, քանի որ լինելու եմ Իտալիայում, Ֆրանսիայում, հետո վերադառնալու եմ նորից Իսպանիա, կրկին Բարսելոնա։ Երբեմն իմ երազանքների քաղաքը շատ մոտ է, մինչև անգամ ավելին ասեմ, ես հենց Բարսելոնայում եմ ու տպավորությունն ուղղակի անբացատրելի գեղեցիկ է։ Մենք ունենք պահարան, բնականաբար մեր իրերի համար ու նաև այստեղ գտնվում են մեր փրկարարական բաճկոնները։ Ես կարծում եմ, համոզված եմ, սրա կարիքը չենք ունենալու, բայց ապահովությունը ու անվտանգությունը շատ կարևոր է, որը որ շատ բարձր է պահվում նավի մեջ։ Դա գնահատելի էր ամենաառաջին պահից, ամենաառաջին վայրկյանից ես դա զգացի։ Ունենք շատ հարմարավետ լոգարան, ծանոթացեք։ Այնպես որ ստեղ ամեն բան կա, որպեսզի 7 օր լիարժեք կարողանաս ճամփորդել ու վայելել հանգիստը։
Բարսելոնան գտնվում է Միջերկրական ծովի ափին եւ հանդիսանում է Կատալոնիայի ինքնավար շրջանի մայրաքաղաքը։ Բարսելոնայի մասին խոսելիս անհնար է չհիշատակել լեգենդար ճարտարապետ Անտոնիո Գաուդիին, որի աշխատանքները քաղաքին տվել են անզուգական տեսք։ Նրա ամենահայտնի ստեղծագործություններից է Sagrada Familia տաճարը։ Երբ խոսում ենք Բարսելոնայից, առաջին բանը, որ բոլորիս մտքում գալիս է, դա այս ֆանտաստիկ կառույցն է՝ Sagrada Familia, որի կառուցումը մեկնարկել է 1882 թվականին, դե գիտեք բոլորը, Գաուդիի կողմից, եւ այն կառուցվում է մինչև օրս։ Արդեն 134 տարի է Sagrada Familia-ն գտնվում է Բարսելոնայի կենտրոնում եւ շատերին հիացնում է իր իհարկե ոչ ամբողջական, բայց իր գեղեցիկ տեսքով։ Միայն այս տարի են տեղադրել ամենաբարձր խաչը։ Սա ուղղակի տաճար չէ, սա աշխարհի ճարտարապետության գլուխգործոցներից մեկն է եւ նոր աշխարհի հրաշալիքներից մեկը։ Պլանավորվում է, որ տաճարի ավարտը, տաճարի ամբողջական բացումը կլինի 2030 թվականին։ Գաուդիի մահվան 100-ամյակին նվիրված։ Համոզված եմ, որ ավարտից հետո, երբ դուք քաղաքի տարբեր անկյուններից տեսնես Sagrada Familia-ն, միանշանակ ասելու ես, որ սա քո կյանքի ամենագեղեցիկ, երբևէ ամենագեղեցիկ կառույցներից մեկն է։ Այնպես ստացվեց, որ մեր նկարահանումների օրը համապատասխանեց այնպես, որ Բարսելոնայում անցկացվում է մարաթոնը։ Ուրեմն վազորդները 42 կիլոմետր վազում են Բարսելոնայի փողոցներով, բոլոր փողոցները փակվում են, երթևեկությունը կանգնեցվում է։ Այսօր մեքենաների համար չէ նախատեսված քաղաքը, այլ քաղաքի բնակիչների, հյուրերի ու առհասարակ մարդկանց համար, ովքեր սիրում են առողջ ապրելակերպը, սպորտը ու մասնավորապես վազքը։ 42 կիլոմետրանոց վազքը դա բավականին դժվար փորձառություն է, անկեղծ եմ ձեզ ասում, որպես վազքի սիրահար, եւ բոլոր են մարդիկ, ովքեր որ այս պահին հաղթահարում են այս դիստանցիան, իրենք հերոսներ են, այնպես որ պետք է ոգեորենք իրան։ Վամոս! Ուղղակի տպավորիչ է, 25,000 հոգի այսօր իրականացնում է 42 կիլոմետրանոց մարաթոնը։ Շարժվեցինք առաջ։ Բարսելոնան ունի գեղեցիկ լողափեր, որտեղ կարելի է միաժամանակ վայելել թե քաղաքային եւ թե ծովափնյա հանգիստը։ Մենք հասանք Բարսելոնիտա, որը որ Բարսելոնայի ամենահայտնի լողափն է։ Առհասարակ Բարսելոնայի լողափները սենց շքեղ տեսք չեն ունեցել մինչև 90-ական թվականները։ Մասնավորապես 90 թվականին կառուցվել են այս լողափները շատ գեղեցիկ կերպով, բոլոր իր ենթակառուցվածքներով ու պատճառը 92 թվականին Օլիմպիադան էր եւ որոշեցին քաղաքը ել ավելի գեղեցկացնեն։ Լողափը պետք է քաղաքի զարդերից մեկը լինի։ Այսօր Բարսելոնայի զբոսաշրջությունը կրկնապատկել է։ Այսօր գալիս են լողափից օգտվելու համար, բացի այն, որ պետք է նաև տեսնեն ճարտարապետությունը, ակտիվ կյանքը վայելեն, խոհանոցը, այլ նաև լողափը։ Ամռան ամիսներին ստեղ ուղղակի ասեղ գցելու տեղ չկա եւ եթե ցանկանում ես քո սրբիչը փռել ու հանգստանալ, պետք է վաղ առավոտյան գաս, որպեսզի ունենաս այդ հնարավորությունը։ Ստեղ եռում է։ Սա Եվրոպայի ամենախիտ լողափն է համարվում։ Այս պահին դրսում 13 աստիճան է, բայց ջերմաստիճանը առհասարակ չի խանգարում մարդկանց, Բարսելոնայի բնակիչներին կամ զբոսաշրջիկներին, որպեսզի վայելեն ծովափը։ Ու ինչպես ինքներդ նկատեցիք, ստեղ ամեն անկյունում ինչ որ մի հետաքրքիր միջոցառում է ընթանում, խաղում են վոլեյբոլ, խաղում են ֆուտբոլ,
ջրում subboarding, paragliding, բարձր ալիքներ են լինում, ստեղ surfing-ով են զբաղվում, մարդիկ լողում են, մի խոսքով կյանքը եռում է Բարսելոնայում, անգամ մարտի կեսերին, այնպես որ այս քաղաքը ջերմության ու հյուրընկալության մասին է։ Աշխարհի ամենասիրուն մարդիկ են հաճախ ստեղ հավաքվում, հաճախ չէ, ամռան ամիսներին, եկեք ու հիացեք առասարակ կյանքով Բարսելոնան կյանքի ու առասարակ ջերմության հյուրընկալության մասին է։ Ինքներդ եք տեսնում, թե ինչ մաքուր եւ ինչ խնամված է Բարսելոնայի լողափը ու նաեւ ջրի մաքրությանն եմ ցանկանում որ ուշադրություն դարձնեք։ Սա լիարժեք հանգստի վայր է։ Կրուզային ճամփորդությունից դուրս նաեւ ամրագրել ավել գիշերներ, եթե վերցնեք մեկնարկը Բարսելոնայից, օրինակ կրուզային ճամփորդության, ավել գիշերներ Բարսելոնայում 3, 4 կամ 5 կամ որքան ցանկանաք ու ձեր հանգիստը համոզված եմ կդառնա մի քանի անգամ ավելի լիարժեք, հետաքրքիր ու անմոռանալի։ Ինքներդ նկատեցիք, որ Բարսելոնայում սպորտը դրված է բավականին բարձր նշաձողով։ Եվ այստեղ կան բոլոր այն ինֆրաստրուկտուրաները, ենթակառուցվածքները, որոնք որ ծառայում են մարդկանց զբաղվելու սպորտով ու առողջ ապրելակերպով։ Ծովափը, որը ձգվում է կիլոմետրերով ուղղակի, հարմարեցված է այնպես, որ յուրաքանչյուր պահի, օրվա յուրաքանչյուր ժամի դու տեսնում ես վազորդների, սպորտով զբաղվող մարդկանց, ուղղակի քայլող, իրենց կենդանիների հետ քայլող մինչև անգամ մարդկանց։ Բարսելոնայի սպորտը, Բարսելոնայի լողափները ու արկա ենթակառուցվածքները, որոնք որ տարածվում են նրա շուրջը, Բարսելոնայի բնակիչների կյանքի կազմակերպման հիմնական վայրերից են։ Բարսելոնան քաղաք է, որը միավորում է մշակույթը, պատմությունը, ճարտարապետությունը եւ ժամանակակից կենսակերպը։ Անկախ նրանից, դու առաջին անգամ ես այստեղ, թե վերադառնում ես կրկին, այս քաղաքը ունի քեզ զարմացնելու նոր պատճառ։ Մեր այս անմոռանալի կրուզային ճանապարհորդությունը կազմակերպել է Marina Traveling Agency-ն։ Կազմակերպում են անհատական եւ խմբային կրուզային ճամփորդություններ ամբողջ աշխարհով մեկ, սկսած միջերկրական ծովից մինչև էկզոտիկ ուղղություններ։ Եթե ուզում ես ճանապարհորդել առանց հոգսերի ու ստանալ առավելագույն փորձառություն, վստահիր պրոֆեսիոնալներին։ Մենք Սանտա Մարիա դել Մար տաճարում ենք։ Սա Բարսելոնայի ամենագեղեցիկ տաճարներից մեկն է համարվում։ Կատալոնական գոթիկայի ամենամաքուր ու յուրօրինակ օրինակը։ Տաճարը կոչվում է ժողովրդի տաճար, քանի որ 14-րդ դարում է կառուցվել հենց ժողովրդի կողմից, ոչ թե ազնվականների, այսինքն հասարակ նավաստիների, բանվորների ու առևտրականների կողմից։ Հասրիկ։
Բարսելոնան ոչ միայն ծովի, ճարտարապետության, այլ նաև ֆուտբոլի մասին է։ Այստեղ է գտնվում աշխարհի ամենահզոր ակումբներից մեկը, եթե ոչ ամենահզորը։ Բարսելոնա ֆուտբոլային ակումբը, որի երկրպագուն հանդիսանում եմ ես արդեն 22 տարի։ Ու ամեն անգամ Բարսելոնայում հայտնվելիս ես իրականացնում եմ իմ մանկության երազանքներից մեկը։ Ինձ կհասկանան բոլոր այն մարդիկ, ովքեր երկրպագում են Բարսելոնա ֆուտբոլային ակումբը։ Քաղաքի տարբեր անկյուններում կան Բարսելոնայի սթորեր, խանութներ, որտեղից կարող ես քեզ հետ գնել Բարսելոնայի շապիկները կամ հուշանվերները եւ այսպես շարունակ։ Որոշեցի, որ հաղորդման հենց ընթացքում ինձ պետք է մի նվեր անեմ եւ Բարսելոնայի օֆիցիալ խանութից գնեմ Բարսելոնայի շապիկներից մեկը։ Գնացինք։ Յուրաքանչյուր Բարսելոնայի երկրպագուի համար էսի դրախտ է ուղղակի։ Իհարկե դրախտը կանպնոն է, բայց ժամանակ չունենք որ գնանք։ Բայց այս պահին Բարսելոնայի օֆիցիալ խանութում եմ, մի քանիսը կան Բարսելոնայում, որոնցից մեկը սա է։ Հենց կենտրոնական հրապարակին շատ մոտիկ, Կատալոնիայի հրապարակին, ու որոշել եմ ինձ մի հատ շապիկ գնեմ։ Վերջին ինչ-որ ցանկանում էի արեցի, գնացի շապիկը ու շարժվենք առաջ։ Այս պահին գտնվում ենք նավի ամենավերևի հատվածում, այստեղ նկարահանում ենք իրականացնում Բարսելոնայի տեսարանը։ Հեսա մոտավորապես մի 2.5 ժամից նավը կշարժվի, վաղը ամբողջ օրը լինելու ենք ծովի վրա ու մյուս օրը նոր հասնելու ենք իտալական ափեր Սարդինիա։ Բավականին մեծ նավ է, 18-րդ հարկում եմ այս պահին, պատկերացնում եք։ Ամենը 10 րոպեից նաև սկսելու եմ մեր տեղեկատվական զրույցը մենեջերների հետ, ովքեր որ մեզ ներկայացնելու են նավի ինֆրաստրուկտուրայի հետ, անվտանգության կանոնների ու առասարակ այն ամենի, ինչը որ մեզ պետք է լինելու առաջիկա 7 օրի ընթացքում, երբ մենք լինենք նավի վրա կամ առասարակ նավից դուրս։ Նավի տարբեր հատվածներում ու բոլոր հարկերում կան սրճարաններ, ռեստորաններ, որոնցից կարող եք օգտվել, քանի որ դուք ունեք այսպիսի քարտեր, որը տրված է լինելու նավի կողմից, սա ձեր նավի այցեքարտն է, որը որ այս նավի եւ ձեր 7-օրյա ճամփորդության կարևոր բաղկացուցիչ մասն է։ Գնումը կուտակվում է այս քարտի վրա, որին կցված է լինում ձեր դրամական, դոլարով կամ եվրով քարտ, եւ ամեն օրվա ավարտին այստեղից ձեր արած գնումները վերածվում են դրամի, եվրոյի կամ դոլարի ու քաշում է ձեր քարտից։ Վերջ, մեր նավը շարժվեց, սա Բարսելոնան է ընկերներ։ Հեռանում ենք արդեն Բարսելոնայից, մենք ստեղ կվերադառնանք ամսի 15-ին, իսկ ուղղությունը դեպի Սարդինիա։ Իսկ հիմա մեզ սպասում են 7 անմոռանալի օրեր միջերկրական ծովում, լինելու ենք Կալարիում, Սարդինիայում, լինելու ենք Նապոլիում, Ռոմում, Ջենոայում, Մարսելում ու նորից վերադառնալու ենք Բարսելոնա։ Այնպես որ մնացեք պես հետ, որպեսզի բաց չթողնեք այս յուրահատուկ ճամփորդությունը եւ ինչու ոչ մի օր ինքներդ մասնակցեք ու վայելեք Եվրոպան այս գույներով։ Այս պահին քայլում են 65 մետր բարձրության վրա գտնվող ապակե կամուրջով։ Տպավորություն է, որ քայլում եմ ծովի վրայով։ Սա Կոլիզեին է, իհարկե նավը իտալական է, ինչպես կստացվեր, եթե կենտրոնում չլիներ Կոլիզեյը կամ հենց չկոչվեր կենտրոնը Կոլիզեյ, ուրեմն ստեղ տարբեր տեսակի շոուներ են իրականացվում եւ քիչ անց այստեղ մեկնարկելու է շատ հետաքրքիր ու գեղեցիկ շոու, որը ձեզ կցուցադրենք։
Անուշ ջան, նախ շնորհակալություն այս հետաքրքիր ճամփորդության մի մասնիկը մեզ դարձնելու համար։ Ինձ շատ է հետաքրքրում, թե ինչու մարդիկ պետք է ընտրեն Կոստա Տոսկանա նավը։ Նորո ջան, շատ հաճելի է ձեր հետ ճամփորդելը։ Միասին շատ բացահայտումներ ենք անում ամբողջ Եվրոպայով։ Եվ ինչու են ընտրում Կոստա Տոսկանա նավը, որովհետև Կոստա Տոսկանան աշխարհի 10 հսկա նավերից մեկն է համարվում եւ ինչու՞ չէ իր առավելություններից որակը եւ արժեքը, որը մեզ օգնում է ավելի շատ ճանապարհորդողներ ունենալ մեր թիմում։ Նշեցիք, որ այս նավի առանձնահատկությունն այն է, որ գինը եւ որակը իրար շատ լավ են համապատասխանում, հա։ Կնշեք, թե ինչ արժեքի մասին է խոսքը գնում։ Երկու անձի համար որքան կարժենա այսպիսի ճամփորդությունը։ Նորո ջան, ուրեմն երկու անձի համար սկսվում է 1180 եվրոից, որի մեջ ներառվում է 2 անգամյա ռեստորանի այց, ներառվում է շոուներ, ներառվում է 3 անգամյա սնունդ, ներառվում է կինո, թատրոն, համեր, ջակուզի, բասեին եւ մի քանի ծառայություններ հավելյալ։ Չնայած մենք հաղորդաշարի ընթացքում ներկայացնում ենք նավը մեր ճամփորդությունը, բայց խնդրում եմ նշել, թե ինչու մարդիկ պետք է մասնակցեն կրուիզային ճամփորդության։ Նորա ջան, ինչպես դուք նկատեցիք, կրուիզային ճամփորդության ընթացքում մենք դուրս ենք գալի քաղաք, այդտեղ տուրեր ենք անցկացնում, բայց մեր հետ չենք տանում մեր իրերը, մեր հագուստը, մեր ճամպրուկները եւ այդպես մենք կրուիզային ճանապարհորդության ընթացքում լինում ենք 3-ից 4 երկիր եւ 6-ից 7 քաղաք, բայց երբեք մենք դա չենք նկատում, որովհետեւ մեր հետ չենք վերցնում հավելյալ իրեր։ Մենք միայն վայելում ենք մի քանի երկրներ եւ մի քանի քաղաքներ։ Այսինքն մարդը ընտրում է կրուիզային ճամփորդությունը, ընտրում է մեկ հյուրանոց, որը կրուիզն է, եւ դրանով ճամփորդում է 3-ից 4 երկիր։ Կարծում եմ սա լավագույն առավելությունն է կրուիզային ճամփորդության։ Իհարկե։ Մեզ դիտող հեռուստադիտողը համոզված եմ, ցանկանում եմ մասնակցել այսպիսի ճամփորդությունների։ Առաջիկայում ինչպիսի կրուիզային խմբային ճամփորդություններ ունեք։ Նորա ջան, մենք ունենք շատ խմբային ճանապարհորդություններ ամեն ամիս։ Մինչև օգոստոս ամիսը նախատեսել ենք միջերկրական ծով, Իտալիա, Իսպանիա, Ֆրանսիա, ինչու՞ չէ նաև հունական կղզիներ եւ իր հարակից երկրներ։ Դրանից հետո արդեն լինում ենք հյուսիսային հատվածում, Շվեդիա, Դանիա, Գերմանիա, Նորվեգիա, ունենք հրաշալի ճանապարհորդություն դեպի Բրազիլիա, նաև հյուսիսային Ամերիկա եւ այդպիսի շատ գեղեցիկ կրուիզային ճանապարհորդություններ։ Սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ հատուկ ուշադրության է արժանի Հյուսիսային Ամերիկայի ու Կարիբյան ծովի ուղևորությունը, քանի որ Կարիբյան ծովում կան ֆանտաստիկ գեղեցիկ կղզի պետություններ, որոնք պարտադիր պետք է այցելել։ Բայց երևի թե իմ ամենասպասելին, որին կցանկանամ մեծ սիրով մասնակցել, դա Եվրոպայից դեպի Հարավային Ամերիկա ուղևորությունն է, որը տևելու է 17 օր կրուիզով ու հասնելու ենք Սան Պաուլո, Ռիո դե Ժանեյրո։ Մենք սպասում ենք նաև ձեզ բրազիլիական շքեղությունը տեսնելու։ Դե ասեցի Բրազիլիա, չին։ Հաջորդ հաղորդման ընթացքում մի ամբողջ օր անցկացնելու ենք բաց ծովում, ուղևորվելով Սարդինիա կղզի։ Հաղորդման ընթացքում կներկայացնեմ Կոստա Տոսկանա կրուիզային նավը, որը կարծես շարժական քաղաք լինի ծովի վրա։ Ավելի քան 300 մետր երկարությամբ եւ 72 մետր բարձրությամբ այս նավը հաստատ կզարմացնի քեզ։